Արցախի 5-րդ նախագահ նամատանգության խորհրդի նախկին քարտուղար Սամվել Շահրամանյանն է։ Նրան ընտրել է խորհրդարանն այսօր փակ նիստում։ Շահրամանյանին կողմ է քվեարկել 22 պատգամավոր, եւս մեկը դեմ է եղել։ 2020 թվականի մայիսին նախագահ ընտրված Արայիկ Հարությունյանը հրաժարական տվեց սեպտեմբերի 1-ին։ Ազգային ժողովի 5 խմբակցություններից 4-ը որպես նախագահի թեկնածու առաջադրեցին օրեր առաջ պետնախարար նշանակված Սամվել Շահրամանյանին։ Ընդդիմադիր միասնական հայրենիք խմբակցությունն առաջադրեց Սամվել Բաբայանի թեկնածությունը, սակայն դիմումը մերժվել էր։ Վերջին 10 տարում միայն Արցախի հանրապետության քաղաքացի հանդիսանալու, վերջին 10 տարում Արցախի հանրապետությունում մշտապես բնակվելու մասին տեղեկանքը չներկայացնելու պատճառով։